Նախիջևանի հարցն էլ լուծվեց։ Ալիևն ուզում է, որ ապագայում ինքնավարության որևէ կարգավիճակ երբեք չքննարկվի։ Այսօր Ադրբեջանի Միլի Մեջլիսի որոշմամբ Նախիջևանի ինքնավար հանրապետության սահմանադրությունից հանվել է այն դրույթը, որտեղ հղում է արվում 1921 թվականի մարտի 16-ի Մոսկվայի և 1921 թվականի հոկտեմբերի 13-ի Կարսի պայմանագրերին։ Այս փոփոխության մասին էլ գրել էի դեռևս անցյալ տարվա հունիսին՝ մանրամասն բացատրելով, թե դա ինչ է նշանակում։ Այս մասին խոսել է ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանն իր տելեգրամյան ալիքում։ Իսկ կանխատեսումը, որ Ալիևը գնալու է ՆԻՀ-ի և ինքնավարության վերացման ճանապարհով, ես հնչեցրել էի դեռ 2022 թվականի նոյեմբերին, կապելով դա նաև Արցախի հետ։ Ադրբեջանի ղեկավարն ուզում է, որ ապագայում ինքնավարության որևէ կարգավիճակ երբեք չքննարկվի։ Տևական ժամանակ է, ինչ Ալիևը իրականացնում է Նախիջևանի ինքնավար հանրապետության ինքնավար կարգավիճակի դե ֆակտո վերացումը։ Նշեմ նաև, որ Ադրբեջանի ինքնավար կարգավիճակը դե յուրե կարող է վերացվել հանրաքվեով, Ադրբեջանի սահմանադրության փոփոխությամբ, ինչ որ պահի Ադրբեջանում կգնան նաև այդ գործընթացին։